ամեն դեպքում դա հասանելի չէ դեռևս մեզ դիտողներին։ Մի քանի շեշտադրումներ արեցիք, մասնավորապես Փաշինյանին է պատկանում օդից կախված լուրերի հեղինակային իրավունքը եւ փաստերով մատնանշեցիք։ Այս ձեր ելույթին կանդրադառնաք նաեւ այստեղ մեզ համար։ Այո, ամբողջ հրապարակումը արված է հենց իր ոճով, իր վերջի ստատուսների, դրանից առաջ իր գործունեության, իր հռետորաբանության ոճով, հա, այդ նույն օդից կախված լուրերի շարքը, դրա հեղինակային իրավունքը իրեն էր պատկանում եւ բոլորը հիշում են, թե երկար տարիներ ազգային ժողովի նույնիսկ ամբիոնից ինչքան տեղեկություններ է հրապարակել ինքը, ընդ որում փաստացի հստակ տվյալներ է հրապարակել, որոնք հետո իրականություն չեն դարձել, չեն հաստատվել կամ դրանց հետևից ուղղակի մարդիկ չեն գնացել, չեն բան արել։ 18 թվականին հեղափոխության օրերին հազար ու մի բան էր ասում, չէ՞, արագաչափերը բանինն են, Սերժինն են, Սաշիկը 50-50 է, էս ինչ է, էն ինչ է, հազար ու մի բան, ու դրանցից 8 տարի իշխանության մեջ լինելով ոչ քրեական գործեր հարուցվեցին, ոչ ապացուցվեցին, ոչ հաստատվեցին այդ բոլոր ասածները եւ առհասարակ այնքան սուտ, կեղծիք, ինչքան Նիկոլ Փաշինյանն է հրապարակել, դժվար է պատկերացնել, որ Հայաստանի պատմության մեջ որևէ մեկը հրապարակած կլինի, բայց ինքը դիմել է դատարան մի հատ հեգնական, մի հատ հրապարակախոսական, մի հատ թեթև ոճի մեջ գրված հրապարակման առիթով, որտեղ որ իբր թե իր արժանապատվությունը վիրավորված է կամ իրեն, չգիտեմ, զրպարտել են ինչ-որ տեղեկությունների համար։ Հիմա մենք կարող ենք ասել, օրինակ, որ ինքը գրում էր Արշակ Սրբազան քեռակնոջը, չգիտեմ, էս արեցիր, բանը փորձաքննությունը ցույց տվեց, չէ, որ չկա նման բան, կեղծված տեսանյութ է, կամ օրինակ սրբազաններին ասում են մանկապիղծ, չէ, ինքը, կինը, ազգային ժողովի նախագահը, բոլորը հերթով այդ բանը ասել են։ Կա գոնե մեկ օրինակ, որ մանկապիղծ որևէ սրբազան գոյություն ունի Հայաստանում։ Նաև այս սրա համատեքստում, տիկին Օհանյան, արդյոք այս հայցը այն մասին է, որ այն ինչ կարելի է իրեն, ինչ կարելի է Զևսին, չի կարելի Այո, ես հենց տենց սկսեցի իմ ելույթը, ասացի, որ այս մենք քննարկում ենք հիմա մենակ մի հարց, թե այն ինչ ինձ կարելի է, ձեզ չի կարելի, ոչ մեկից չի կարելի։ Ինքը ինչ է ասում, ասում է, ես իրավունք ունեմ ցանկացած մեկի հասցեին անպատասխանատու հայտարարություններ անեմ, զրպարտություններ տարածեմ, կեղծիքներ տարածեմ, բայց ես դրա իրավունքը ունեմ, իսկ այլ լրատվամիջոցը հարցադրումներ անելու իրավունք չունի։ Իսկ ինչ ենք արել մենք ընդամենը, հա? Մի հատ վերնագրի մեջ հարցականով հարց ենք տվել իրեն եւ մեջ շարադրել ենք ինչ-որ տեղեկություններ եւ ավարտել ենք հենց իր ոճով, որ դու պիտի չլռես, ոնց որ ինքն էր գրում, չէ՞, դուք իրավունք չունեք լռելու, դուք պիտի պատասխանեք այս հարցադրումներին։ Ընդամենը այդ։ Ես ինչու հիշեցի դատարանում այդ չորրորդ իշխանության այդ հայտնի շարքը, որ անում է, այո, երազների շարքը։ Հիմա նույն հաջողությամբ կարող են այդ երազների ցանկացած մեկը դիմել մեկը դատարան, բերի դատական քննության եւ ասի, որ այսենց բան չի, երազ չի տեսել մարդը, այսպիսի բան գոյություն չունի, հա, այսինքն ամեն հումորի, պամֆլետի, ամեն հռետորական հարցադրման, հրապարակախոսական նյութի հետ կապված գալ, եւ որ ավելի վատ հետևանք կարող է ունենալ։ Ես դատավորին էլ ասացի, որ դուք եթե հարց տված հարցին հարցը դիտեք որպես զրպարտություն, դուք այլևս կզրկեք մեր լրագրողներին հարց տալու իրավունքից, որտեւ ի վերջո մենք ինչ ենք անում։ Մենք 1000 տեղեկություն ենք, չէ, օրվա մեջ ստանում, եւ այդ տեղեկությունները ինչ որ ձևով հաստատելու, հերքելու միակ հնարավորությունը տվյալ անձին հարց ուղղելն է։ Եթե մենք այդ հարցը ուղղելուց էլ պիտի վախենանք, մտածենք, որ եթե այդ հարցը բարձրաձայնենք, հետո այդ մարդը կդիմի դատարան, կասի, որ հարցի մեջ դուք տեղեկություն եք հրապարակել, հարցը զրպարտչական բնույթի է։ Դա մի հատ նախադարակ նախադեպ կստեղծվի։ Լրատվամիջոցների թեմա մեծ իմաստով։ Այո, եւ իմիջիայլոց իր ներկայացուցիչը, այդ փաստաբան տղան, որը Գրիգոր Մինասյանի գրասենյակի ներկայացուցիչն է, հա, իրենք են ստանձնել Նիկոլ Փաշինյանի պաշտպանությունը եւ այսպես շատ վատ են պաշտպանում ըստ էության, որտեւ երևի համոզված են, որ վարչապետի պաշտոնում գտնվող անձի դեմ հոդատանը վճիռ չի կայացնելու։ Իր ելույթում ասաց, չէ, որ ասում է հրապարակը լիքը ուրիշ քննադատական հոդվածներով է հանդես գալիս, բայց տեսեք, Նիկոլ Փաշինյանը այդ հոդվածների համար չի մի դիմում դատարան, դիմում է սրան։ Այդ ակնհայտ է, չէ, որ նպատակը այդ է, որ քննադատական հոդվածների դեմը առնեն, փակեն լրագրողների բերանը, ցույց տան, որ այսենց մի հատ ուրիշ անմեղ մի հոդվածով մենք կդիմենք դատարան, ձեր վրա, չգիտեմ ինչքան տուգանք կդնենք, ձեզ կտանենք, կբերենք, արդեն քանի ամիս է գալիս եմ այս դատարան, իմ գործը թողած, թերթը խմբագրելու գործը թողած, ես իմ ժամանակից, իմ թանկ ժամանակից ծախսում եմ, գալիս եմ այս հիմար անիմաստ պրոցեսի մեջ եմ, չէ՞, ինչքան ժամանակ։ Եթե նախկինում Փաշինյանի, այսպես ինչպես դուք ձևակերպեցիք, բերանը փակող չի եղել, ստացվում է մենք ավելի ժողովրդավար երկրում ենք ապրել մինչև 2018-ը, քան այսօր։ Այո, ես դատանում էլ ասացի, ասի որ ես 40 մոտ 30 տարուց ավելի լրագրող եմ, ես միշտ նույն ձևով եմ աշխատել, ոնց որ հիմա, միշտ նույն վստահությամբ, նույն համարձակությամբ գրել ենք մենք եւ որևէ մեկը որևէ ձևով մեզ չի կարողացել մեզ սահմանափակի մեր իրավունքները։ Եվ գիտեք, ես ինչու մեջ բերեցի Լևոն Տեր-Պետրոսյանի խոսքերը, որ ասում է, որ ոչ մի երկրի նախկին նախագահ, վարչապետ, նույնիսկ ներկա նախագահ, նախկին նախագահ, ոչ մեկը չպիտի իրեն թույլ տա դիմի դատարան։ Եվ իրոք էլ չեն դիմել ոչ մեկը, որովհետև համարել են, որ համարժեք չեն ուժերը։ Իրենք շատ ավելի այլ դիրքում են, քան լրատվամիջոցները, եւ չի կարելի այսօր լրատվամիջոցների նկատմամբ տենց ճնշում գործադրել։ Տիկին Օհանյան, այնուամենայնիվ, հաշվի առնելով, թե ինչպես ընթացան դատական նիստերը, թե ինչ բռնաճնշումների փուլում ենք գտնվում մենք այսօր, ինչ եք ակնկալում դատարանից։ Դե դժվար չեմ ուզում վատ բան ասել, որովհետև քանի դեռ վճիռը չկա, այդպես մի հույսի տեղ թողենք, մի փոքր շանս տանք դատավորին, մանավանդ որ կին դատավոր է, եւ ես միշտ ասել եմ, որ կանայք շատ ավելի համարձակ են մեզ մեր երկրում, քան տղամարդիկ։ Կարող է մարդը իր մեջ համարձակություն գտնել եւ մերժել այդ հայցը, բայց դե տեսնելով դատական համակարգի վիճակը, այդ ստրկացվածությունը, այդ հնազանդությունը, թե ոնց են, ասենք, մի կես խոսքի համար մարդուն կալանավորում են, հիմա ուր մնաց թե հոդվածի համար մեր դեմ վճիռ չկայացնեն, հա, մի քիչ հավանական եմ համարում, որ կմերժի հայցը, որովհետև հուսանք էլի, սպասենք, գուցե մարդ ես, մեկ էլ տեսար, առաջի ծիծեռնակը լինի հրապարակի գործը։